Ինչպես տեսնում եք, աջ կողմում գրված է իմ աչոկների քանակը, ես ներկապային ունեմ 1800 աչոկ, եթե սեղմեմ լայք այս նկարին, կլինի 1820 աչոկ։ Տեսնում եք ձախ կողմում այսպիսի էներգիայի նշան, այսինքն եթե ես սեղմեմ հիմա նորից լայք, կտանի 2 էներգիա, 6 րոպեն 1 լցվում է էներգիան և կարող եք նորից օգտագործել։ Իսկ հիմա թե ինչպես կարող ենք օգտագործել այս աչոկները։ Ինչպես տեսնում եք, 1600 աչոկի դիմաց մեզ կտա 10 follower, 4600-ի դիմաց 30, 7200-ի դիմաց 50 եւ այդպես շարունակ։ Իսկ այստեղ եթե մենք սեղմենք, կտեսնենք, որ 749 աչոկի դիմաց տալիս է 50 like, 1399-ի դիմաց 100 like եւ այդպես շարունակ։ Մենք կարող ենք գումարով գնել թե կուզ այդ հետևորդները եւ լայքերը, բայց դա մեր վիդեոին չի համապատասխանում, որովհետեւ մեր վիդեոյի նպատակը անվճար հետևորդ եւ լայք ավելացնելն է։ Իսկ հիմա փորձենք հավելվածը, տեսնենք աշխատում է թե ոչ։ Նախ առաջին հերթին մենք տեսնենք, որ ոչ ունենք բաժանորդ, ոչ ունենք նկարին լայք։ Նշեմ, որ սա տեստվի account է եւ այս Instagram-ը ընդհանրապես չի օգտագործվում։ Եկեք հիմա փորձենք 749 աչոկին 50 լայք։ Տեսնենք աշխատում է հավելվածը թե ոչ։ Ինչպես տեսնում եք, լայքերը ավելանում են։ Հիմա ստուգենք, տեսեք, լայքերը իսկապես ավելանում են։ Եվ հիմա ներկապային ինչքան լայք ունենք մենք, 4, 5, մի խոսքով այսպես պետք է սպասենք, 6, որպեսի լծվի մեր լայքերը, որը որ մենք նշել էինք 50 հատ։ Այսպես մենք կարող ենք ավելացնել օրվա մեջ 1000 եւ ավել բաժանորդ եւ լայք, ու ինձ թվում է այս մեթոդը ձեզ պետք կգա։ Այսքանը շնորհակալ եմ դիտման համար, սեղմում եք լայք եւ բաժանորդագրվում եք իմ ալիքին, չեք մոռանում սեղմել զանգակի կոճակի վրա, որպեսի բաժ թողնեք իմ հետագա վիդեոները։ Նշեմ, եթե մենք այս վիդեոն հասցնենք 500 լայքի, հասկացեմ նաեւ ուրիշ մեթոդ, թե ինչպես նորից կարող եք ավելացնել Instagram-ում հետևորդներ, լայքեր, ինչու ոչ նաեւ ձեր վիդեոին դիտումներ։ Եթե ցանկանաք աջակցել ալիքին, դոնատի հղումը ներքևում կտեղադրեմ, միաս այնտեղ կարող եք ինձ դոնատ անել։ Եթե ցանկանաք բռնել Instagram-ի պրեմիում տարբերակը, ես ունեմ դրա հետ կապված վիդեո, էլիք թողեմ ներքևում, այնտեղ կարող եք մտնել եւ բռնել այդ հավելվածը։ Այսքանը շնորհակալ եմ դիտման համար, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, հաջողություն։